մեծ մեքենա ենք վարում, մենք բեռնատարի վարորդ ենք, մենք չենք տանում մարդ։ Իսկ այնտեղում ապրող իրանահայերի հետ շփում կա, թե չէ։ Ոչ մեկ էլ չենք ճանաչում։ Չենք ճանաչում։ Մենք այդ սահման ասում ենք, իսկ բացի հետ ենք գալի, մենք չենք խորանում մենք։ Բայց մի շարժ կային, մի ազգեր էին, նսա տաքսի մաքսի գնացին, ուր գնացին չեմ իմանում։ Չինացիներ, կիտայցիներ, չիմացեմ, չէ։ Ուրիշ երկրների։ Ահա։ Երեք-չորս հոգի նսա տաքսի գնացին։ Էլ խաբար չեմ մնալ։ Հիմա մեր չեն տան, որ ոտով անցնենք։ Մի ժամանակ անցնում էի։ Հա։ Հիմա ասենք ոտով ենք բաման առնենք, գանք, հացմատ տանենք, այնց մա չէ, չեն թույլատրում, պարզիկը չի թողում։ Հետ դարձանք եկան։ Չէ։ Արգելել եմ вообще, էդ հալը։ Բայց մեքենով կարանք եթանք, էլի, ոտով չեն թողնում։ Տարբերությունը ինչու՞մն է։ Ես չեմ կարող ասել։ Երևի գլխացավանք չլելու համար իրանց։ Գլխացավանք։ Հա, բայց հա, որ կռիվ ասեմ, դպում չեք լսել, մի հատ որտեղ տրակտորին դպումն էլ ավ էլի մի հատ։ Որտեղ լսել եք պայթյունի ձայն։ Այս լսել չեմ, ամենաիրար հետ ենք եղել, վերև ենք դպուցը լավ։ Բայց որտեղ ինչ լավ չեմ անում։ Երբ դա։ Մի 40 րոպե առաջ երևի, մի ժամ առաջ կամ մոտորա։ Մի ժամ կեն չէ, դպումն էլ լավ։ Դե, հա։ Մի ժամից էս վրա, մի 40 Մի 40 րոպե առաջ։ Մի հատ դպումն է, բայց որտեղ պինի չիմացա։ Առաջի հարցը քեզ պարզ ասեմ, շատ հասարակ օրինակ, որ ինտերնետը անջատ է լա, մերոնք թող օրինակ վեկալեն էդի։ Ինձ ճիշտ է հասկաց։ Առաջի հարցը, տես ինտերնետը անջատ է լա, իրան չի հետաքրքրում, իր երկիրը կռուզը կվաճառի, չի վաճառի, մյուս, մյուս։ Ապահովության համար ինտերնետը անջատում։ Մերոնք ինչ արեցին։ Պետք չէ, ես մի քիչ կոպիտ եմ խոսում, չեմ ուզում։ Լավ, իսկ դուք Իրանում ծանոթներ ունեք, իրանահայերի ճանաչում եք կամ Հա ոնց չէ, ճանաչում ենք, ոնց չէ, բա գնում ենք բեռ ենք բարձում, մարդկանց հետ շփվում ենք, բարեբալուս ունենք, հա ոնց չենք ճանաչում։ Իսկ իրենց հետ վերջին 3 օրերին շփում ունեցե՞ք։ Չէ, այս պահին չէ, այս դրությունով չէ, մեր հայ տղաներն են ընդ, զանգել ենք նորմալ է։ Այդ մի հատ գմփում լսվա ու վсё, ուրիշ ոչ մի բան չեմ լսել ես։ Այս պահին էդ ա եղել, ուրիշ ոչ մի բան։ Իսկ խոշոր քաղաքներում, որտեղ այս պահին ռմբակոծություններ են, ծանոթներ Մենք ստե չենք կարող, չէ, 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 էդի չէ, բայց ասենք չենք կարող մենք ստե վերլուծենք նե ինչ վիճակ ա։ Բա ում էլ հարցնես, ասելու ա նենց, որ աշխարհի վերջն ա մեր մոտ։ Ասում են այդպես, չէ՞։ Մեր մոտ աշխարհի վերջն ա։ Չես կարող ասես, մինչև չտենաս։ Չեմ անում։ Բայց շատ հանգիստ են իրանք։ Շատ հանգիստ են, Առաքելյան Անդրանիկ, շատ հանգիստ են իրանք։ Ես որ նայում եմ, շատ հանգիստ են։ Ասենք, ես սուտկայից ավել ա խփում են, բայց տես մի հատ, ասենք, հոսք չկա։ Մի հատ հոսք չկա։ Մենք նոր ուզում էինք ոտով անցնեինք այն կողմ, բեռի մեռի, ասենք, այդ հարցերով չթողեցին։ Ասում ա, պարսիկները ասել են, թող ոտով չգան։ Կամ մեքենայով, կամ էլ вообще չգան։ Հիմա ոտով գնանք ընդ, այդ հաջորդ պահին չգիտես ինչ կլինի, բայց դե բեռնատարով էլ ասում ա, արի, ես չեմ կարող ասեմ, բեռնատարով, միայն բեռնատարով։ Բայց դուք բեռնատարները շարունակում եք վարել։ Այս պահին ընդ կայնած է, բայց չեմ ուզում հիմա գնամ, քանի որ բեռի հարցը որոշված չի։ Հա, եթե որոշված լինի, արդեն Կմտնեի ներս, կբարձեի, կգայի։ Մեր ընկերները ներսն են, այնա նայեք, ստոյց երևում ա, նկարի տես, ինչքան բեռնատար կան, հայեր են, խոմ լրիվ պարսիկ չեն ընդ, էնի լրիվ հայեր են, սա գիշեր հոսքը եղել ա, գնացել ա, մեքենաները գնացել են։ Սա գիշեր գնացել են։ Իսկ կապ կա ձեր Ընկերոջ հետ, հա, հա, հա։ Հիմա այս պահին կանգնած բեռի են սպասում։ Կամ կլինի, կամ չէ։ Իրանում կանգնած։ Այն դե, հա, այն դե։ Հիմնականում այս ինտերնետի հարցն ա, որը որ չեն կարող դոկումենտների հարցը որոշի, էլի։ Որտեվ ստե ամբողջ կապված է ինտերնետով։ Մենք հերթագրվել ենք օնլայն։ Մեքենան հերթագրված է այս պահին իրանց մոտ։ Ես հիմա չեմ կարող նայեմ, որ տենամ իմ հերթը ինչ վիճակ է։ Տղաներին զանգել ենք, ասել ենք, մարդիկ թեթև պահի տակ կապը եկել ա, գնացել ա, հետաքրքրվել են։ Հա, գալիս են, հա, գալիս են։ Nə, nə.